Հայկական ավանդական պարերի առինքնող ռիթմերը տարածվել էին Հայաստանի գողտրի քաղաքներից մեկում՝ Կանաչագեղ Դիլիջանում։ Արտավազդ արվեստների ընկերությունն իր ազգանվեր առաքելությունը շարունակում է իրագործել նաև հանրապետության մարզերում։ Արդեն 3 տարի ընկերությունն ասպարեզ է հանում շնորհալիներին, աջակցում և սատարում նրանց։ Արտավազդ արվեստների ընկերության նախաձեռնությամբ և Դիլիջանի քաղաքապետարանի աջակցությամբ հունիսի 1-ին Դիլիջանի կենտրոնական հրապարակից մեկնարկեց ավելի քան 50 պարախմբերի 1700 պարողների տոնական քայլերթը դեպի վերջերս կառուցված ճարտարապետական մտքի քարեղեն կերպարանք ստացած Դիլիջանի ամառային թատրոնը։ Մեկը մյուսի հետևից բեմ էին բարձրանում պարախմբեր հանրապետության տարբեր մարզերից։ Պարային վարակիչ ռիթմերը քաղաքը լցրել էին աշխուժով։ Դիլիջանի հեքիաթային բնությունը գերել էր բոլորին, քաղաքի ղեկավարության ջերմ ընդունելությունն ու աջակցությունը ոգևորել։ Հնչում էր խրոխտ ու նազանի հայկական պարը, ներկաներին պարգևելով բերկրանք ու հպարտության զգացում մեր ազգային պարարվեստի հանդեպ։ Արտավազդ արվեստների ընկերության խորհրդի անդամները, մի կապարային համույթի գեղարվեստական ղեկավար Մանվել Ռաֆայելյանը, հուշեր պարային ստուդիայի գեղարվեստական ղեկավար Էդգար Ավետիսյանը, GM Max պարային ստուդիայի գեղարվեստական ղեկավար Գարիկ Մնացականյանը, Էրեբունի պարային համույթի գեղարվեստական ղեկավար Ազատ Նիկողոսյանը, պարախմբերի պարուսուցիչներն ու ղեկավարները ներկայացրին պարային շքեղտոն, ընդգծելով պարարվեստի պահպանման անհրաժեշտությունը։ Մշակույթի նախարարությունը լավագույն խմբերին պարգևատրեց դիպլոմներով։ Արտավազդ արվեստների ընկերության կողմից պատվոգրերով պարգևատրվեցին Դիլիջանի քաղաքապետ Արմեն Սանդրոսյանը, քաղաքի մշակույթի բաժնի վարիչ Արկադի Մելյանը, ճարտարապետ Նվեր Դանիելյանը և Մշակույթի պալատի տնորեն Արամ Սիմոնյանը։ Դիլիջան թերթի խմբագիր Ալբերտ Սիմոնյանը առանձնապես կարևորեց, որ վերականգնվել է հայտնի ռոտոնդոյի ավանդույթը։ Հովանես Շարամբեյանի անվան մանկական գեղարվեստի դպրոցի տնորեն Հրեղեն Գասպարյանը նշեց. Հուսով եմ այս ավանդույթը միշտ կշարունակվի Դիլիջան քաղաքում և մենք ինքներս ավելի լավ կներկայանանք Դիլիջանի լավ պարային կատարումներով։ Ազգային պարի տոնակատարությունը տևեց մինչև ուշ երեկո, հպարտության ու հուզմունքի անկրկնելի զգացում պարգևելով թե մասնակիցներին ու կազմակերպիչներին, թե դիլիջանցիներին։ Ողջ օրը հնչեց հայկական պարը իր ապշեցնող շքեղությամբ և արևի շեղ շողերի միջնորդությամբ ձուլվեց Դիլիջանի կանաչ ու կապույտ մշուշներին։